Սիվիկ եմ, Նարա Մարտիրոսյան, հարցս ուղում եմ պարոն Վարդանյանին։ Պարոն Վարդանյան, դուք ձեր խոսքում նշեցիք, որ Հայաստանը Արցախին կարողանում է օգնել ֆինանսական եւ իրավական ոլորտներում։ Ինչպես եք դուք գնահատում, օրինակ, Հայաստանի դիվանագիտական կորպուսի աշխատանքը, ինչ կարող է անել Հայաստանը, որը ըստ ձեզ չի անում Արցախի հիմնախնդիրը լուծելու առումով, ինչպես նաեւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում պետք է կարծես թե ընդունվեր Ֆրանսիայի առաջարկած հայտարարությունը, որը վերաբերում էր Լաչինի միջանցքի շուրջ ստեղծված իրավիճակին, որը կարծես թե տապալվել է, քանի որ հայտարարության մեջ չի ներառվել Ռուսաստանի կողմից առաջարկած դրույթները։ Ինչ դիրքորոշում ունեք այս հարցի շուրջ, եւ եթե ընդունվեր, ինչեր փոխելու։ Այսինքն, առաջինս ուզնայի, որ պարոն Հարդարյանը ավելի ինչ-որ բաներ ասել, եթե դիվանագիտական դարձում գար, բայց ավելացնում եթե լինի։ Բայց առաջինը, ես գիտեմ, որ աշխատանք արվում է, եւ ես մենք աշխատում ենք եւ պարոն Գիրակոսյանի հետ, եւ պարոն Միրզոյանի հետ, այդ կողմից աշխատանքային խմբեր ստեղծված են եւ աշխատում են, ինչքան իրանք արդյունավետ են, դա ուրիշ հարց է, դա հարցը եւ մեզ ալիմի ոչ թե մենակ Հայաստանի, այդ կողմից աշխատանք արվում է, կապը կա, իսկ որ ինչ, ես չեմ ուզում ինչ-որ սպեկուլյացիաներով զբաղվել, ոնց է ինչ ա եղել ՄԱԿ-ում, որտեղ տեղյակ չեմ ինֆորմացիայի մասին։ Եթե ինչ-որ բան կավերացնել պարոն Ղազարյան, պարոն Վարդանյան, դուք հիմնականում պատասխանեցիք, ինձ մնում է ստեղ ավելացնել, որ բոլոր կարողությունները քաղաքական, դիվանագիտական և երկու հայկական պետությունների պետք է ներգրավեն և առավելագույնս փորձեն անեն այս ստեղծված իրավիճակից դուրս գալու համար, անդրադառնալով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի այդ քննարկումներին, պետք է նշենք, որ սա կոնկրետ երկրի հարց չէ միայն, այլ կրկնում ենք, քաղաքակիրթ աշխարհի խնդիր է, ու բոլոր գործիքակազմը պետք է կիրառվի, որպեսզի Ադրբեջանը պատասխանատվության կանչի, Ադրբեջանի այ անպատժելիության հետևանքներն ենք մենք տեսնում։ Սա շատ կարևոր հանգամանք է, ու մենք եւ մեր գործընկերների հետ փորձելու ենք այս աշխատանքների ավելի ակտիվացնենք։ Շնորհակալություն։